Gutes Ding. Weißer. Ofte mat dat se wurscht. Denkst benevolut zu Zwitzkandar. Če ački se s mena karturi gene nečen. Modne la kašela. Bob. Ova ta če gidem inčanem. Ja, tva džan. Et kan mi amites, vor mtacunes inč vor ban karasanes, vor inč vor ban pohvi. Bob. Բոս ես շեն թողելու ես։ Արդեն թողել ես, ժամանակին պետք է պին գլնեի։ Երես չպտի տայիր, երես ես տվել են ժամանակ, որ պետք է այդ աղջկա ուղեղը քեզանով անեիր, իսկ հիմա շատ ուշա։ Չէ, բաբ, մեկը ես պտի մի բան անեմ։ Արա դու բութ ես, չես հասկանում, որ ոչ մի բան էլ չես կարա անես, ոչ մի բան չես կարա փոխես, եթե ինչ-որ բան էլ պետք է արվի, այդ ես ու Արթուրը մենակ կարանք անենք։ Իսկ դու քեզ մի քցի ես ցայտնոտների մեջ, հավաքի քեզ փստիկներդ, հավաքի ու դուրս կոր այստեղից, գնա լիքը չարված գործեր կան, գնա այդ լուտ գործերով զբաղվի։ Դավայ արա։ Կամա ծարա, պապուտ գոմի դուրը չի։ Լակոտներ։ Լավ, արի տոկոսայինը խոսանք, հիմա մեկ տարածքի քանի տոկոս ունի։ Մոտ մի 50-60։ Քիչա, նո, քիչա, դու ամսացվին նայն ես։ Եսա մի քանի օր հետո, լավ թող մի շաբաթ 10 օր հետո լինի, սկսելու են շինարարությունը։ Ոնց ենք դրա տակից դուրս գալու, ինչ ենք անելու։ Չէ, Ռոբ, լավ չես զգալու, հետ ենք։ Ես մի քանի հոգու հետ եմ խոսացել, վաղը առավոտը շուտ գնալու եմ գյուղ վերջնական պայմանավորվել։ Ինչի վաղը, ինչի այսօր, չէ՞ որ ամեն անգամ ամեն ինչ վաղվան են գցում ու այդ վաղը դառնում է պատմություն, Ռոբ։ Դա ես ինչ անեմ, մարդիկ ժամանակ են ուզում մտածել։ Վայ Ռոբ, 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 թե իմանաս քեզանից ինչքան եմ դժգոհ, Երանուհի մանաս, այդ տաստված, մենք վերջացնենք ես ամեն ինչը, հետո կնստենք խոսել։ Լսի ինչա քո հետ կատարվում։ Երկու ամիս առաջ ասեցի շեֆ, հարց չկա, մի ամսում այդ բոլոր հարցերը կլուծենք։ Հիմա ինչքան ժամանակ անցել, 50%-ն էլ չես հավաքել։ Ախր չես պատկերացնում, թե այդ գործը ինչքան կարևոր է մեզ համար։ Այսինքն կարող է լավ էլ պատկերացնում ես, ուղղակի թքած ունենաս ամեն ինչի վրա։ Չէ, Ռոբ, սենց շարունակվել չի լինի։ Ես լուրջ եմ ասում, մի շաբաթից բոլորի հողերը վերը կլնեն, բոլորին բացի մեկից։ Իսկ այդ մեկի հետ դու ընդհանրապես գործ ունես, այդ մեկի գործով ես եմ զբաղվում։ Ավա ասում, որ կրովել են, չէ, խոսեցինք շատ հանգիստ, հետ տվեցի իրան իրա մատանին, հրաժեշտ տվեցի, ամեկել հույս հայտնեցի, որ կգտնի են արժանի մեկին, ու մեզ կան ժամանակ փնտրում էր, բայց չկա հավացավ գտնել իմ մեջ։ Չեմ հավատում սա։ Բայց ինչ կա չհավատալու։ Դե նենց հանգիստ ես խոսում այդ մասին, ոնց որ մի հասարակ բան ա պատահել։ Հա, բայց ոնց խոսեմ, լաց եմ, հա։ Հասկանում ես, արև, ես վերջապես ազատ եմ, ես 3-4 տարիների ընթացքում ես ապրել եմ Սարայի այն կյանքով, որը որ նախընտրում էր կամ պապան, կամ Ռաֆոն, բայց ես հիմա վերջապես ես եմ, այն իսկական Սարան, որ պիտի լիներ ու կլինեմ։ Ես
Սակայն հիմա ո՞նց է լինելու։ Դեռ չգիտեմ։ Ուզում եմ ուղղակի մի քիչ հանգստանամ, ես ամենը հանդարտվի։ Հետո արդեն կորոշեմ ու կհասկանամ, ինչ անեմ ու ո՞նց։ Բարև ձեզ։ Բարև Վերար ջան։ Խոսալու կամի փոքր։ Ահա, գնան։ Հերողություն։ Այդ ինչի՞ էս այդպես հեմի հեզ մարդ ընկել հետևից էդ։ Չէ, Տերար, նաչարնիկը մի կարևոր բան հանձնարարել։ Ինչ է հանձնարարել։ Ասես մի հատ սաղ գյուղը ֆռամ։ Հա։ Սաղին ասեմ, որ ժամը 4-ին գյուղապետարանի դեմ դրեն։ Ժողով է։ Դե երևի տես մի բանա, էլի։ Ես էլ նա էս թե վսն սաղանցա, հիմա մի հատ էլ գնամ այնտեղ ֆռամ, հետո գրամ դու Նատաշին վեկալեր, որ կամ գյուղապետ։ Ապես, ապես վեզեցան, ապես։ Դե քեզ էլ ասացի արդեն։ Եղավ, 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 եղավ։ Չէ, բան չեմ ասում։ Պարզ դրանից դեռ բան։ Դե գնացին, քաղաքին գործի։ Չէ, չէ։ Ահա, գարյան, լսում եմ։ Բարևար ջան։ Ո՞նց էին խնամին։ Շատ լավ, դու ո՞նց ես։ Ինքներս խառնեցի։ Ո՞նց է իմ նախկին խնամին։ Այդ ինչի նախկին որ։ Ո՞նց է աղբեր, ինչը գիտես։ Բայց ավտար եմ, այսօր առավոտ Սառան Մատանին հանել տվել է Ռաֆին։ Ասել եմ վերջ, գինոն պրծավ։ Մի րոպե գար, ես ինչեր ես խոսում։ Ո՞նց, էն եմ խոսում, ինչ որ գիտեմ, էն ինչ որ Ռաֆն է ասել։ Ինչ որ առավոտ հանդիպել են խոսալու թեմա են ունեցել։ Հետո Սառան ասել է վերջ։ Ես չեմ ուզում քու հետ հանդիպել, պետք է բաժանվենք, հոգնել եմ։ Լսի գար։ Հենց հիմա զանգի Ռաֆոյին ասա, լավ, լավ, մեջ ես ինքս զանգեմ։ Ես այդպես էլ գիտեի, որ Արթուրը ես բանից խաբար չի։ Ինչ է դա։ Կոգոցը չի։ Ինչ ես ձսե առակնա գործ արա։ Ալորա, հենց իմարը իմ մոտ օֆիս, հա, սպասում եմ։ Ասեմ, պատճառաբանությունը այն էր, որ ինքը արդեն հոգնել է, որ իր փոխարեն ուրիշներն են որոշում։ Արդեն ինքը ինքնուրույն է դարել։ Իր փոխարեն միշտ ես եմ որոշել ինքը ինչ ա ուզում, ինչ չի ուզում։ Բայց արի ու տես,
որ աղջիկես կյանքից լրիվ ուրիշ բան ուզում։ Էդ էր պատճառը բանությունը։ Լավ քույրիկ ներեք, ասեց, որ հաճախակ եք հեռախոսով խոսում, բայց նամակ գրել է, ասեց, որ ավելի շատ է սիրում, դրա համար քեզ համ նամակ է ուղարկել, համ էլ ինչ-որ այուսակ։ Դրան նայիր, հազար անգամ ասել եմ, որ քեզ նեղություն չտա։ Նեղություն։ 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 Ոչ, Արուս։ Ո՞տականը всегда ко мне лезет։ Ах, чего лезвин тале հիմա, ես թե դու։ Արուս։ Ոչ։ Նատաշ ջան, ոչ մի նեղություն, ես ինքս առաջարկեցի։